Եթերում խորհրդարանական շաբաթն է, բարև ձեզ։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանն ընդունել է Եվրախորհրդի մարդու իրավունքների և օրենքի գերակայության հարցերով գլխավոր տնօրենին, քննարկվել են ժողովրդավարական գործընթացներին առնչվող հարցեր։ Խորհրդարանը սկսել է հերթական նիստերի աշխատանքները, օրակարգում երկրի զարգացմանն ուղղված օրենսդրական նախաձեռնություններն են։ Տեղի ունեցել Հայաստան-Քուվեյթ բարեկամական խմբի հանդիպումը, առանցքում եղել է փոխգործակցության ընդլայնումը։ Պատգամավորներն անցկացրել են աշխատանքային քննարկումներ առողջապահական, տնտեսական և համայնքային խնդիրների վերաբերյալ։ Խորհրդարանն այս շաբաթ գումարեց հերթական նիստերը։ Մինչ այդ ազգային ժողովի խորհրդի նիստում քննարկվեցին և հաստատվեցին 7-րդ գումարման 4-րդ նստաշրջանի օրակարգում լրացումներ կատարելու մասին ու հերթական նիստերի օրակարգերի նախագծերը։ Նստաշրջանի օրակարգի նախագծում ընդգրկվեց 19, հերթական նիստերի օրակարգի նախագծում 38 հարց։ Խորհրդարանի թիվս այլ հարցերի քննարկեց նաև պետական պարգևների ու պատվավոր կոչումների մասին օրենքի լրացումները։ Նախաձեռնությունը պատկանում է կառավարությանը։ Ցնողական պարգի մեդալով պարգևատրված անձանց համար գործադիրը սահմանել է ամենամսյա պատվո վճար, կարգը և չափը կամրագրվի կառավարության որոշմամբ։ Այժմ Հայաստանում կա նման պարգև ստացած 9 ընտանիք։ Հիմնական երկու պայմանն են 6 և ավելի երեխաների առկայությունը, ինչպես նաև համայնքում և ընդհանրապես ընտանիքի մասին դրական ձևավորված կարծիքը, որ օրինակելի ընտանիք է։ Ցնողական պարգի մեդալի պարգևատրմանը հավակնող ընտանիքին կարող են ներկայացնել վարչապետի, նախագահի գրասենյակները, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը, մարզպետարանն ու համայնքը։ Հիմքում ընկած է բազմազավակ ընտանիքի գաղափարը։ Քննարկման հաջորդ ուղղությունը դեղերի մասին օրենքն է։ Փաստաթղթում փոփոխությունների առաջարկում պատգամավոր Սիսակ Գաբրելյանը։ Եթե մինչ այժմ մաքսային ծառայությունը չէր թույլատրում թեկուզ 1 տուկ գլխացավի դեղի մուտքն, ապա նոր կարգավորմամբ առաջարկվում է թույլատրել փոստային ծառայությամբ դեղորայք ստանալը։ Ֆիզիկական անձի անունով ամսվա կտրվածքով այն հնարավոր է ոչ ավելի քան 1 անգամ։ Յուրաքանչյուր քաղաքացու անունը գրանցվելու է, օրինակ, չգիտեմ, Սիսակ Գաբրելյան։ Փետրվարի 3-ին ներկրեց 3 տուպ այսինչ տեղ, այսինքն իմ անունը արդեն մնալու է շտեմարանում և արդեն ըստ դրա վարվելու է վիճակագրություն և մաքսային մարմինները պարբերաբար կարող 3 ամիս 6 ամսվա կտրվածքով, եթե ազդանշանը վարվեց, որ ինչ-որ մի անձ պարբերաբար, չգիտեմ, իր անունով թանկարժեք որոշակի դեղ են ստանում ներկրում Հայաստան, տեսչական մարմինը կարող է զբաղվել դրանով, հասկանալու համար արդյոք այդ ընտանիքում ստացողի ընտանիքում կամ ինքը ունի որևէ առողջական խնդիր թե ոչ, որովհետև օրենքը ասում է, որ իր բուժման կուրսի կամ անձնական օգտագործման դեղերի համար։ Նիստի առանցքում էր երկրի դատական օրենսգիրք սահմանադրական փոփոխությունների օրենսդրական փաթեթը։ Փաստաթուղթը բուրըն քննարկումների փուլ է անցել, այդ թվում հանրային հատվածի հետ։ Իրականացվել է նաև միջազգային փորձաքննություն։ Նոր կարգավորումներով օպերատիվ հետախուզական գործողություններ իրականացնելու թույլտվության գործերը վերապահվել է Երևանի ընդհանուր իրավասության դատարանի քրեական գործեր քննող բոլոր դատավորներին։ Մինչդեռ նախկինում բարձրագույն դատական խորհուրդներ հաստատում նման իրավասություն ունեցող դատավորների ցանկը։ Վերանայումներ են եղել էթիկայի և կարգապահական հանձնաժողովում, այն կազմված կլինի 8 անդամից։ Երկուսը մասնագիտացված դատավորներից, յուրաքանչյուրից 1 անդամ, երկուսը առաջին ատյանի դատարանից քրեական և քաղաքացիական մասնագիտացմամբ, մեկը վերաքննիչ, մեկը վճռաբեկ դատարանից։ Մասնագիտական հատվածի ներկայացուցիչներից բացի հանձնաժողովում կլինեն մարդիկ նաև քաղհասարակությունից, իսկ դատավորների գործնեության գնահատման հանձնաժողովը կունենա 5 անդամ, այստեղ կգործեն ընտրության նոր մեխանիզմներ։ Գնահատումը կիրականացվի 4 տարին 1, անհրաժեշտության դեպքում այն կլինի նաև արտահերթ։ Մասնավորապես դատական նիստերի կազմակերպման հմտությունները, ողջամիջամկետում գործերի քննության հետ կապված հարցերը և եթե հայտնաբերվեն նյութական կամ դատավարական նորմերի կոպիտ ակնհայտ խախտումներ կամ նոր տերմինաբանությամբ դիտավորությամբ կամ կոպիտ անպտությամբ խախտումներ, ապա նման դեպքերում կարող է դիմել էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովին կարգապահական վարույթ հարուցելու հարցը քննարկելու համար։ Դատավորների ընտրության հարցում որոշիչ դեր կունենա կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի տված եզրակացությունը տվյալ անձի բարևարկության վերաբերյալ։ Ինչը ենթադրում է նախկին դատավորի գործունեության միջակայքի հարցերի հետ կապված
եզրակացություն, կոռուպցիոն գործարքներում ներգրավվածության, նախկին աշխատանքային պարտականությունների կատարման վերաբերյալ։ Ինչպես փաստեց արդարադատության նախարարը, սահմանվել են նաև գույքային ստուգման և անհրաժեշտության դեպքում դրա հիման վրա կարգապահական պատասխանատվության հիմքեր, այս առաքելությունը կիրականացնի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը։ Թեկնածուների հավակնորդները հարցաթերթիկ են լրացնելու գույքային որոշակի դրության հետ կապված, որը կրկին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից կարող է ուսումնասիրության առարկա դառնալ։ Օրենքն ուժի մեջ մտնելուց հետո դատավորների առաջին գնահատումը կլինի 3 ամսից։ Խոսելով համակարգի բացերից, Լուսավոր Հայաստան խմբակցությունը ներկայացնող պատգամավորն անդրադարձավ նաև իր գնահատմամբ որոշ դատավորների կողմից իրականացվող ոչ արդյունավետ արդարադատությանը։ Որևէ մեկին կամ որևէ բանին դատավորը չպետք է ենթարկվի։ Եթե այս տրամաբանության մեջ, այս ոգու մեջ մենք տեղավորենք այս օրենսդրական փոփոխությունները, ապա իհարկե մենք երկու ձեռքով կողմ կլինենք։ Բայց եթե այս օրենսդրական փոփոխությունները հակառակ տրամաբանությանն են ուղված, ապա հազար ներողություն, մենք չենք կարող կողմ լինել դրան։ Գևոր Պետրոսյանի գնահատմամբ էլ փաստաթղթում արտացոլված չեն կարևոր մի շարք ուղղություններ։ Նորից մենք վերահաստատում ենք մեր այն մտավախությունները, որ 25 տարեկան երիտասարդը, անկախ իր մասնագիտական պատրաստվածությունից, ունակություններից, նա իրավունք չունի և չպետի ունենա որոշել մարդկային ճակատագրեր։ Հայկ Կոնջորյանը, սակայն, չկիսեց ընդդիմադիր գործընկերների դիրքորոշումները։ Կորրեկտ չէ բոլոր դեպքերում տարիքի կանխավարկածից ելնելով ասել, որ օրինակ 25 տարեկանը չի կարող այս կամ այն գործառույթը իրականացնել։ Ուզում եմ արձանագրել նաև, որ ոչ միայն տարիքն է այստեղ շեշտվում, այլ 25 տարեկան և 3 տարվա փորձառություն, այսինքն փորձը ևս այստեղ կարևոր նշանակություն ունի։ Կառավարությունը 1.5-ական փաթեթով նոր կարգավորումներ է առաջարկում նաև ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքում, ինչպես կաշխատիչը հիմնավորված հարստացման բռնագանձման մեխանիզմը և որ դեպքում ումից կբռնագանձվի ունեցվածքը, մանրամասնեց նախարարը, հավելելով, որ սա պայքար է լինելու հանցավոր ակտիվների դեմ։ Դրանք հիմնականում կոռուպցիոն բնույթի հանցագործություններն են, այստեղ լինելու են նաև քրեական ենթամշակույթին վերաբերող հոդվածները։ Այսինքն այս շրջանակից դուրս որևէ մեկը չի կարող հայտնվել օրենքի կարգավորման դաշտում, բացառությամբ այն դեպքերի, երբ որ տվյալ անձի անունով արհեստականորեն օրինակ ձևակերպվել է գույք, այդտեղ գործում է իրական շահառուի ինստիտուտը։ Եթե պարզվի, որ անձն իր գույքը ձեռք է բերել չհիմնավորված եկամուտներով, ապա այն կբռնագանձվի հոգուտ պետությանը կամ տուժողին։ Տեսադաշտում է լինելու 25 միլիոն դրամը գերազանցող գույքը։ Փաթեթում ամրագրված են նաև շահագրգիռ անձանց իրավունքների պաշտպանության մեխանիզմներ։ Պարտադիր հրապարակային ծանոթությունների իրականացում, միջև հայցի ներկայացումը նյութերին ծանոթանալու հայտարագիր և դիրքորոշում ներկայացնելու հնարավորություն, կայացվող դատական ակտերը քաղաքացիական դատավարության օրենսգրքի ընդհանուր կարգով բնականաբար բողոքարկելու հնարավորություն, արգելադրված գույքի մի մասը դատանի որոշմամբ արգելանքից ազատելու հնարավորության ընձեռում գործին մասնակցող անձի փաստաբանի վարձատրությունը, ապրուստի ծախսերը հոգալու նպատակով։ Փաթեթի վերաբերյալ թեև խմբակցությունների տեսակետները դրական են, այդուհանդերձ կարծիք կա, որ որոշ դրույթներ ենթակա են վերանայման։ Միասին այնպես անել, պարոն նախարար, որ իրապես ունենանք այնպիսի օրենք, որ մենք կարողանանք թացը չորի հետ չայրելու երաշխիքներ ունենալ։ Մենք ուղղակի ուզում ենք, որ ցանկացած ճիշտ արդարացի նպատակ ուղղակի հնարավոր լինի հաղթարել օրենքով թույլատրելի ընդունելի միջոցներով։ Ընդհանուր առմամբ Փաթեթին կողմ են բոլոր ուժերը, սակայն ընդդիմադիրներն ունեն մեկ դիտարկում, այն է օրենքը չկիրառել քաղաքական դրդապատճառներով։ Իմ քայլը խմբակցության պատգամավորներ Նիկոլայ Բաղդասարյանն ու Արուսյակ Ջուլհակյանն առաջարկում են լրացում կատարել քրեական դատավարության օրենսգրքում, հնարավորություն ընձեռնել արագացնելու հարցակնությունը։ Նախագծի նպատակն իրավունք վերապահել վարույթ իրականացնող մարմնին հեռավար կարգով տեսակապի միջոցով հարցակննել քրեական գործով վկանի և տուժողի, նույն նախագծով նախատեսված դեպքերում դրանք են. Վկան և տուժող առողջական վիճակի կամ տարիքի պատճառով չեն կարող ներկայանալ քրեական վարույթ իրականացնող մարմնին, անհրաժեշտ է ապահովել վկայի և տուժողի անվտանգությունը, հարցակնությունը կատարում անհնար է և կամ անհրաժեշտ է ապահովել նախակնության արդյունավետությունը։ Երբեմն դեպքերը պատահում, որ X պատճառներով չեն կարող կտրեն այդ տարածությունները վկանը և տուժողները, որի արդյունքում իրենք չեն ներկայանում վարույթ իրականացնող մարմնի մոտ, այդ պատճառաբանությամբ հնչական գործողությունը հետաձգվում է, երբեմն անձի անարգի տեղը պահպանվում են կարգելանքի տակ, և նախագիծի նպատակն է այդ վերացնել այդ իրավիճակը, և
հնարավորություն ընձեռնել, որպեսզի վկան կամ տուժողը հարցաքննվի իր գտնվելու վայրում։ Արդարադատության փոխնախարար Սրփուհի Գալյանը տեղեկացրեց, որ կառավարության կողմից ներկայացված բազմաթիվ առաջարկներն ընդունվել են նախագծի հեղինակների կողմից։ Պայմանավորվածություն կա առաջինից երկրորդ ընթերցման ժամանակահատվածում նախագիծը լրամուշակել։ Խորհրդարանն այն ընդունեց առաջին ընթերցմամբ։ Քրեական և քրեական դատավարության օրենսգրքում լրացումների առաջարկում կատարել կառավարությունն ու առավելագույնը 2 ամիս կալանք և տուգանք նվազագույն աշխատավարձի 50%-ի չափով և առավելագույնը 1 տարվա ազատազրկում սահմանել որոշ հանցագործությունների համար։ Քրեական օրենսգրքում առկա կարգավորումները բավարար չեն անձանց կյանքի և առողջության, անձնական ազատության, սեռական անձեռնմխելիության, սեռական ազատության պաշտպանության համար ամուր երաշխիքներ ապահովելու տեսանկյունից։ Ըստ այդմ նախագծով առաջարկում ենք սահմանել քրեական պատասխանատվություն անձի կամ անձանց խմբի նկատմամբ սեռով, ռասայով, մաշկի գույնով, էթնիկական կամ սոցիալական ծագումով, գենետիկական հատկանիշներով, լեզվով, կրոնով, աշխարհայացքով, քաղաքական կամ այլ հայացքներով, ազգային փոքրամասնությանը պատկանելությամբ, գույքային վիճակով, ծնունդով, հաշմանդամությամբ, տարիքով կամ անձնական կամ սոցիալական բնույթի այլ հանգամանքներով պայմանավորված բռնություն գործադրելու, հրապարակային կոչերի, նման բռնությունը հրապարակայնորեն արդարացնելու կամ քարոզելու համար։ Փոխնախարարի պարզաբանմամբ բռնությունն անձի կամ քին հակառակ կամ առանց նրա կամքը հաշվի առնելու կատարված ցանկացած արարքն է, որի արդյունքում անձը զրկվել է կյանքից կամ սահմանափակվել է նրա ազատությունը, ստացել է առողջական վնաս, ֆիզիկական ցավ, հոգեկան տառապանք։ Կոչ ասելով նկատի է առնվել անձանց գիտակցության և կամքի վրա այնպիսի ազդեցությունը, որն ուղղված է անձի կամ անձանց կմբի հանդեպ բռնություն գործադրելուն, բռնության գաղափարի պաշտպանությանը, բռնություն գործած անձանց արդարացմանը նրանց պաշտպանությանը։ Նման դեպքերում անձը հրապարակային հայտարարում է, որ տվյալ բռնությունը ճիշտ է և ենթակա է պաշտպանության։ Իսկ քարոզն անձի կամ անձանց խմբի բռնության գործադրման գաղափարի տարածումն է։ Քարոզ չի կարող դիտվել մեկ անձի կողմից բռնության գործարկման գաղափարի տարածումը։ Անհրաժեշտ է, որպեսզի քարոզը տարածվի հանրության լայն շրջանակում։ Սրփուհի Գալյանը նշեց, որ խոսքի ազատության իրավունքը չի ներառում ատելության խոսքը։ Այն խոսքի ազատության իրավունքի սահմաններից դուրս է։ Օրինագծով քրեական պատասխանատվություն է սահմանվում ատելության խոսքի ամենավտանգավոր դրսևորման, բռնության կոչի, այն արդարացնելու և այն քարոզելու համար։ Իշխանության ներկայացուցիչները պնդում են, որ իշխանությունը ատելություն չի քարոզում, իշխանությունը շատ լավն է, դա ուղղակի չգիտեմ ովքեր են անում, մենք էլ չգիտենք ովքեր են, միշտ չգիտենք ովքեր են անում, բայց երբեք իշխանության ներկայացուցիչները և ըստ էության ամենաբարձր մակարդակի ներկայացուցիչների մասնախոսքերում չեն դատապարտում այդ խոսքը, և այդ խոսքը տարածվում է Հայաստանում։ Ինչու չեն դատապարտում, որովհետև այդ խոսքը իրանց ձեռնտու է, որովհետև այդ խոսքը ձեզ աջակցող խոսք է։ Այդ խոսքը այսօր Հայաստանում ձեզ աջակցող, այ որը որ դառնա ձեզ չաջակցող, այս հոդվածը կսկսեք կիրառել։ Այս դահլիճում և մեզ նայողների մեծ ամասնությունը համոզված է դեմ են բռնության կոչերին, դեմ են բռնության արդարացմանը, բայց եթե մենք ունենք լղոզված այսպես կոչված դրույթներ, որոնք կարող է, հնարավոր է մեկնաբանվեն, պետք է անենք ամեն ինչ, որ զերծ մնանք այդ վտանգներից, ամեն ինչ։ Այո, մենք դատապարտել ենք ու դատապարտում ենք ատելության խոսքը։ Այս փուլում իմ քայլը խմբակցությունը առաջարկում է կոմք վերարկել օրենքի այս նախագծին առաջին ընթերցմամբ։ Առաջինից երկրորդ ընթերցման փուլում կառավարության մեր գործընկերների ազգային ժողովում ստեղծված աշխատանքային խմբի և պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի համատեղ քննարկման առարկա դարձնել այս նախագծի հետագա ճակատագիրը, դրանում լրացումներ ու փոփոխություններ անելու կամ համատեղ մեկ այլ նախագծով հանդես գալու հնարավորությունը, սահմանումների և քրեականացման ենթակա դրսևորումների շրջանակի հստակեցումը, ինչպես նաև այլ օրենսդրական փոփոխությունների իրականացումը։ 91 կողմ 21 ձեռնպահ ձայների հարաբերակցությամբ առաջին ընթերցումը նախագիծն ընդունվեց։ Բարգավաճ Հայաստանը ձեռնպահ քվեարկեց օրենսդրական նախաձեռնությանը։ Խմբակցության պատգամավոր Արման Աբովյանը տեղեկացրեց, որ կներկայացնեն իրենց առաջարկները։ Լուսավոր Հայաստանը նախաձեռնությանը կողմ քվեարկեց, նշելով, որ հաջորդ ընթերցումը կներկայացնի առաջարկություններ։ Մինչ օրակարգը սպառելը խորհրդարանականները քննարկեցին նաև առաջին ընթերցմամբ ներկայացված նախագծեր, որոնցում իրականացվել էին հիմնականում տեխնիկական կարգավորումներ։
Հասարակական կազմակերպությունների մասին օրենքի փոփոխությամբ կառավարությունը փորձում է ընդգծել այդ օղակների թափանցիկությունն ու հաշվետվողականությունը։ Եթե մինչ այժմ կազմակերպությունը հաշվետվություններ ներկայացնում միայն հանրային գումարների ծախսման դեպքում, ապա նոր կարգավորմամբ նրանք դա պետք է իրականացնեն ամբողջ գործունեության և կամավորների մասով, այն էլ օնլայն եղանակով։ Հարթակը ՊԵԿ-ի կողմից ստեղծվել է 2019 թվականին։ Տեղեկատվությունը պետք է ներկայացվի հաշվետու տարվա ավարտին, ներառելով ողջ ընթացքը։ Քննարկվեցին եւ ընդունվեցին նաեւ Եվրասիական տնտեսական միության եւ Չինաստանի ժողովրդական հանրապետության մաքսային սահմաններով տեղափոխվող ապրանքների ու միջազգային փոխադրում իրականացնող տրանսպորտային միջոցների վերաբերյալ տեղեկատվության փոխանակման, ինչպես նաեւ մեր երկրի ու Ղրղստանի կառավարությունների միջև եկամտի կրկնակի հարկումը բացառելու, հարկումից խուսափելը կանխելու մասին կառավարության ներկայացրած համաձայնագրերը վավերացնելուն առնչվող նախագծեր։ Առաջին ընթերցմամբ ներկայացված հաջորդ փոփոխությունը վերաբերում է մաքսային հատվածին։ Օրենքում շտկումները նախաձեռնել է պատգամավոր Սիսակ Գաբրիելյանը։ Այն վերաբերում է արտերկրում ապրող մեր հայրենակիցներին։ Այն մարդը կամ փախստականի հարկադիր տեղահանվածի կարգավիճակ ունեցող օտարերկրյա ֆիզիկական անձը, երբ կորոշի վերադառնալ Հայաստան մշտական բնակության, սահմանին այլևս չի բախվի մաքսային խնդիրների։ Հայրենադարձների անձնական գույքը չի մաքսազերծվի, սակայն Հայաստան բերված իրերը չպետք է լինեն նոր և չպետք է ունենան գործարանային փաթեթավորում։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանն ընդունեց Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների եւ օրենքի գերակայության հարցերով գլխավոր տնօրեն Քրիստոս Յակումոպոլոսի գլխավորած պատվիրակությանը։ Ողջունելով հյուրերին, Արարատ Միրզոյանը նշեց, որ իրենց նախորդ հանդիպումից հետո մի շարք ուղղություններով Հայաստանը լուրջ բարեփոխումներ է իրականացրել։ Այդ գործընթացը շարունակվում է, մասնավորապես այսօր ազգային ժողովը քննարկում էր դատաիրավական բարեփոխումների մի հսկա փաթեթ, և այս բարեփոխումները կրկին էական քայլեր կդառնան կոռուպցիայի կանխարգելման և դատական համակարգի առողջացման ու անկախացման ուղղությամբ։ Քրիստոս Յակումպուլոսը հետաքրքրվեց սահմանադրական դատարանի շուրջ ընթացող գործընթացներով և առաջիկայում սպասվող հանրաքվեով, նշելով, թե Եվրոպայի խորհրդում հասկանում են, որ սա շատ կարևոր է Հայաստանի ժողովրդի համար և ուրախ կլինեն աջակցելու։ Արարատ Միրզոյանը մանրամասն բացատրեց իրավիճակը և շեշտեց, որ իր խորին համոզմամբ այս հանրաքվեն և առհասարակ այս հարցի լուծումը շատ լուրջ քայլ է լինելու Հայաստանի հետագա ժողովրդավարացման ճանապարհին։ Ազգային ժողովի նախագահն ընդգծեց, որ չի կարող լինել լիակատար ժողովրդավարություն, եթե չլինեն իշխանության պրոֆեսիոնալ և անկախ փոխզսպման ճյուղեր, ինչպես նաև չի կարող դատական իշխանությունը լինել այս ժողովրդավարական համակարգի մաս ու զսպել մյուս ճյուղերին, եթե չլինի անկախ, անաչառ, օբյեկտիվ և պրոֆեսիոնալ, սակայն ցավոք նման սահմանադրական դատարան Հայաստանում հիմա չկա, և հանրաքվեն ամենալավ ճանապարհն է անելու այդ փոփոխությունները։ Ձիահի կանխարգելման հանրապետական կենտրոնի և Նորք ինֆեկցիոն կլինիկական հիվանդանոցի միավորման գործընթացը լուրջ դժգոհություններ է առաջացրել։ Կենտրոնի աշխատակիցներն ու շահառուները դիմել են ազգային ժողովի համապատասխան հանձնաժողով, խնդիրը հասկանալու և լուծումներ գտնելու ակնկալիքով։ Ստացել ենք մի շարք գրություններ և կոլեկտիվի կողմից և շահառուների կողմից այդ կենտրոնի։ Ինձ մտահոգություններն էին բարձրացրել այդ հարցի շուրջ և որոշակի տեսակետ ունեին, և ըստ էության նրանք հնարավորություն չէին ունեցել հարցի քննարկմանը մասնակցել կամ հարցը քննարկել նախարարության հետ։ Այդ իսկ պատճառով որոշում կայացվեց հանձնաժողովում այդ քննարկումը ծավալել։ Առողջապահության նախարարության գլխավոր քարտուղարի պարտականությունները կատարող Լուսինե Քոչարյանը նշեց, որ երկու կենտրոնների միացման նպատակը իրավաբանական անձանց ռեսուրսների արդյունավետ տնօրինումն է, լաբորատոր ախտորոշի չզորությունների, բժշկական սարքավորումների օգտագործման արդյունավետության և արտադրողականության բարձրացումն է, վարչական ենթակառուցվածքների օպտիմալացումն է, առողջապահական համակարգի կազմակերպությունների աշխատանքների համակարգված և արդյունավետ կազմակերպումն է։ Լուսինե Քոչարյանի խոսքով, ձիահին զուգորդող ինֆեկցիոն հիվանդությունների գերակշիռ մասի դեպքում անհրաժեշտություն է առաջանում հիվանդի բուժումը կազմակերպել ստացիոնար պայմաններում Նորքի ինֆեկցիոն կլինիկական հիվանդանոցում, ինչը պահանջում է երկու կազմակերպությունների մասնագետների համատեղ աշխատանք։ Բոլոր միջազգային լավ փորձը, որը ներդրվել է ՁԻԱՀ-ի կանխարգելման հանրապետական կենտրոնում, կտարածվի նաև մյուս վարակի հիվանդությունների վրա։ ՁԻԱՀ-ի կանխարգելման հանրապետական կենտրոնի աշխատակիցներն աշխատանքից ազատման դիմումներ են գրել։ Նրանք համակարծիք չեն նախարարության պարզաբանումների հետ, պնդում են, որ նախարարության հետ գործընթացի վերաբերյալ քննարկումներ չեն եղել։ Եթե մենք ունենք ինչ-որ մի գործող համակարգ, որը այս տասնյակ տարիների ընթացքում
ապացուցել է իր աշխատունակությունը, իր բարձր որակը, ոչ միայն բուժում տրամադրելիս, որովհետև ԵԱՀԻ կենտրոնը միայն բուժում չի տրամադրում, այլ տրամադրում է շատ բազմապրոֆիլ ծառայություններ, սկսած համաճարակաբանական հսկողությունից, միավ ախտորոշումից, իրավիճակի տիրապետություններից, բուժում, դիսպանսեր հսկողություն եւ այլն եւ այլն, հա։ Այս բոլոր ծառայությունները տարիների ընթացքում միայն դրական արդյունքներ են տվել։ Եթե դու փորձում ես մոդելը փոխել առանց գնահատելու այդ ռիսկերը, չգիտես ինչ կստանաս։ Եթե ունես լավ բան, ինչի՞ համար այդ լավ բանը փոխել, ընդ որում չհիմնավորված։ Մի կողմից ես ընդունում եմ, որ լավ կլինի, որ ծառայությունները դեցենտրալիզացվեն, բայց մյուս կողմից պետք է հասկանաք, արդյոք համակարգը պատրաստ է, թե չէ։ Հավաքվեց այդ ամբողջ ինֆորմացիան, որը տրվեց երկու կողմից, կամփոփենք առաջիկա օրերին եւ հանձնաժողովը իր տեսակետը կհայտնի եւ ըստ այդ մարտահրավերության ձևով արձանագրություն կազմվի եւ կուղարկենք նախ կառավարություն մեր առաջարկություններով։ Ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովը մեկտեղել էր պետական եւ մասնավոր կառույցներում աուդիտորական գործունեությամբ զբաղվող մասնագիտական հանրույթի ու կառավարության ներկայացուցիչների։ Աշխատանքային քննարկման առանցքում ոլորտի գործունեությանը վերաբերող հարցերն էին։ Մինչ աշխատանքային հանդիպման մեկնարկը Մանեթ Հանդիլյանը վերանայում է օրակարգը, առանցքում տարբեր պետական կառույցներից ներքին աուդիտի արտապատվիրակման գործընթացն է։ 2019-ի հոկտեմբերին վարչապետի աշխատակազմից հանձնարարականներ իջեցվեցին տարբեր գերատեսչությունների ղեկավարներին, որպեսզի տվյալ կառույցներում լուծ արեն ներքին աուդիտի վարչություններն ու բաժինները։ Մեր համոզմամբ այս ինստիտուտը անհրաժեշտ էր կայացնել ավելի շուտ, քան թե լուծարել եւ գնալ արտապատվիրակման ճանապարհով։ Համակարգի ձևավորման առումով Մանեթ Հանդիլյանը նախնական տարբերակում առանձնացնում է հնարավոր խնդիրները, հավելելով, որ արտապատվիրակման ծավալները բավականին մեծ են։ Ես համոզված եմ, որ հնարավոր չէր ապահովել ունեցած ռեսուրսով նման ծավալի աշխատանք։ Պատգամավորի կարծիքով արտապատվիրակման գնալու փոխարեն ճիշտ կլիներ զարգացնել գործող ինստիտուտը։ Այս մասնագետները, որոնք որ լուծարվելու են, ինչ պետք է անեն։ Պետք է գնան աշխատանքի այդ մասնավոր հատվածները եւ այդտեղից նորից գան եւ սկսեն աշխատել հանրային հատվածի համար։ Եվ եթե մենք խոսում ենք փորձագիտական հմտությունների պակասի մասին, ապա ակնհայտ է, որ խոսում ենք նույն մարդկանց մասին։ Ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանի դիրքորոշումը բոլորովին այլ է, ըստ նրա տնտեսության վրա դրական ազդեցությունը լինելու է նկատելի։ Ծախսվող փողի դիմաց ստանալ առավելագույն արժեք։ Սա գլխավոր սկզբունքն է, որով կառավարությունն առաջնորդվել է նման որոշում կայացնելու համար։ Եթե դա մեզ հաջողվում է իրականացնել, ապա մենք համարում ենք, որ մենք մեր խնդիրը լուծել ենք։ Ներքին աուդիտը իրականացնում է մասնավորային կազմակերպությունը, որը հաղթող է ճանաչվում հայտարարված մրցույթում։ Շրջակա միջավայրի և առողջապահության նախարարությունների ներքին աուդիտն արդեն պատվիրակված է հաղթող կազմակերպությանը։ Հանրային հատվածի ներքին աուդիտորների ոլորտում աշխատում է 290 մարդ, Ատոմ Ջանջուղազյանը վստահեցնում է, որ վարչությունների լուծարման արդյունքում իրական մասնագետներն անաշխատանք չեն մնա։ Ավարտին Մանեթ Հանդիլյանը, կարևորելով աուդիտի արդյունավետ միասնական աշխատանքը, փաստեց, որ տարեվերջին արդեն պրակտիկորեն կարելի է մատնանշել որակական գործառույթները, ինչ այդ սակայն կհավաքագրվեն կառուցողական բոլոր առաջարկները։ Աղետների ռիսկի կառավարման եւ բնակչության պաշտպանության մասին օրենքի նախագծի վերաբերյալ աշխատանքային քննարկում հրավիրեց տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության եւ բնապահպանության հարցերի մշտական հանձնաժողովը։ Ներկայացվեցին օրենքի նախագծի հիմնական սկզբունքները, տեղեկացվեց, որ ծավալուն աշխատանք է կատարվել, նախանշվել են իրատեսական մոտեցումներ, առանձնացվել են 3 կարևոր ուղղություններ՝ աղետների ռիսկերի նվազեցում, ծակած իրավիճակներում արագ արձագանքում, հետաղետային վերականգնման ուղղված աշխատանքների կատարում։ Մտքեր փոխանակեցին խնդրի ռազմավարության վերապատրաստման դասընթացների վերանայման, սեյսմիկ ռիսկերի մոդելավորման, տեղեկատվական միասնական միավորում ստեղծելու հարցերի շուրջ։ Առաջարկվեց տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության հետ համատեղ աշխատանքային խումբ ստեղծել և հստակ սահմանել յուրաքանչյուր կառույցի գործառույթներն ու դերակատարությունը։ Հայաստանը շահագրգիռ է խորացնելու Քուվեյթի հետ հարաբերությունները քաղաքական, խորհրդարանական, տնտեսական հարաբերություններում։ Նշեցին Հայաստան-Քուվեյթ բարեկամական խմբի անդամները Հայաստանում Քուվեյթի արտակարգ և լիազոր դեսպան Նաուաֆ Ալ-Էնեզիի հետ հանդիպման ընթացքում։
Կողմերն ընդգծեցին, որ փոխգործակցության զարգացման լայն հեռանկարներ կան մի շարք ոլորտներում։ Բարեկամական խմբի ղեկավար Գոր Գևորքյանը շնորհակալություն հայտնեց Քուվեյթի պետությանը Ղարաբաղյան հակամարտության հարցում չափավոր և կառուցողական դիրքորոշում ցուցաբերելու համար։ Դեսպանը կարևորեց միջխորհրդարանական հարաբերությունների հետագա զարգացումը և այդ հարցում բարեկամական խմբերի դերակատարումը։ Անդրադարձավ գյուղատնտեսության, զբոսաշրջության, կրթական ոլորտներում հնարավոր համագործակցությանը ներդրումներին։ Մեր երկրում տեղի ունեցող դատաիրավական բարեփոխումներին անդրադարձ կատարվեց ԵԱՀԿ ԺՀՄԻԿ պատվիրակության անդամների և Բարգավաճ Հայաստան խմբակցության ներկայացուցիչների հետ կայացած հանդիպման ընթացքում։ Հայ խորհրդարանականները բարձր գնահատեցին կառույցի ջանքերն ուղված Հայաստանում արդյունավետ դատաիրավական համակարգ ունենալուն, նշելով, որ կողմեն համակարգը կոռումպացված դատավորներից ազատելուն։ Խմբակցության ներկայացուցիչները կարևորեցին դատարաններում դատավորների թվականակի ավելացումը։ Կարծիք հնչեց, որ կառավարության առաջարկած օրենսդրական նախաձեռնությունը չի խրախուսում պրոֆեսիոնալիզմի սկզբունքը և որ դատական համակարգի երիտասարդացումը չպետք է լինի այն կործանելու հաշվին։ Հյուրերը նշեցին, որ ուշացված արդարադատությունը մերժված արդարադատությունն է։ Ազգային ժողովում բացվեց նկարիչ Վիկտոր Հովանիսյանի աշխատանքների ցուցահանդեսը, նվիրված ազգային զարթոնքին և նոր հայքի կերտմանը։ Նկարչությունս ուղված է հենց ազգային թեմատիկային։ Այս անգամ բերել եմ ոչ միայն ազգային խնդիր, նաև մարտյան, ապրիլյան թեմաներ, գարուն է նաև տրամադրություն, բայց ինչ էլ անենք, ինչքան էլ որ մենք ուրախ տրամադրությունը ստեղծենք, մեր գեր նպատակը պիտի լինի ազգային խնդիրը։ Նա գալիս է երկելու մեր հայրենիքն ու բնությունը, իրեն հատուկ նրբին ունաշխարով, իրեն հատուկ որոնումներով ու արարումներով և ամեն անգամ ամեն պատկերը հանդեսում և այս անգամ ևս ներկայանալով մեզ նորովի։ Նրա նկարչությունը շատ յուրահատուկ մոտեցում է, ես կասեի, որ նրա գեղանկարչության մեջ կա դիզայներական մոտեցում, տարարվեստ, նրա գեղանկարչությունը շատ հազվադեպ կարելի է նման գեղանկարչություն հանդիպել, իմ կարծիքով նա ապագայի նկարիչ է։ Տարբեր հարցերի շուրջ տեսակետներ են ներկայացրել խորհրդարանի քաղաքական ուժերի ներկայացուցիչները։ Սիրելի հայրենակիցներ, ամփոփելով աշխատանքային շաբաթը, պետք է արձանագրենք, որ բավականաչափ հագեցած օրակարգով խորհրդարանական աշխատանքներ իրականացվեցին և մի շարք օրենսդրական նախագծեր չափազանց լուրջ բովանդակություն էին իր մեջ պարունակում և հասարակական մեջ հնցեղություն ունեցող հարցեր կային նրանց մեջ, որոնք և համացանցում քննարկվեցին և տարբեր լրատվամիջոցներում տարբեր արձագանք ստացան, մասնավորապես դատական, որոնց գրքի հետ կապված, քրեական դատավարության հետ կապված, խոսքի ազատության, բռնի խոսքի տարածման, առհասարակ տարբեր մոտեցումներով, ձևակերպումներով, գնահատականներով կարծիքներ հնչեցին, ինչի հետ կապված Բարգավաճ Հայաստան խմբակցությունը իր պաշտոնական դիրքորոշումները բոլոր նախագծերի հետ կապված և ներկայացրել է, և իր մտահոգություններն է ներկայացրել, և օրենսդրական նախաձեռնություններ կան, որտեղ առաջինից երկրորդ ընթերցում ընկած ժամանակահատվածում գրավոր առաջարկություններ է ներկայացրել։ Սիրելի հայրենակիցներ, մեկ անգամ ևս ուզում եմ վերահաստատել մեր պաշտոնական դիրքորոշումը, որ չափազանց կարևոր է մեր համար, մեր ժողովրդի, մեր երկրի քաղաքացիների կարծիքն ու դիրքորոշումը։ Այս նախագծերի մասով և առհասարակ մեր երկրում ամենատարբեր հնչեղություն ստացած հարցերի հետ կապված, մենք գտնում ենք, որ ոչ միայն խորհրդարանական գործառույթներով օժտված մարդիկ, падգամավորները, աշխատակազմի ներկայացուցիչները իրավունք պետք է ունենան նախագծերում աշխատանք իրականացնել և падգամավորները կարծիք հայտնել, այլ մեր երկրի քաղաքացիները, շահառուները, հասարակական կազմակերպության ներկայացուցիչները և առհասարակ մտահոգ մարդիկ։ Մենք առաջարկել ենք, որպեսի խորհրդարանական լսումների այս ինստիտուտը ընդլայնվի և ընդլայնելով հնարավորություն ընձեռնվի և փոխոսնակներին այս նախաձեռնությամբ հանդես գալու և խմբակցությունների այդ արգելանքը հանել։ Ցավոք սրտի այս նախագիծը չընդունվեց, այդ օրենքի նախագծի հեղինակը հանդիսացել եմ ես և հիմնական զեկուցողը և առաջիկայում ուզում եմ տեղեկացնել, որ լրամշակված տարբերակով ներկայացնել եմ խորհրդարանական քննարկման
խորհրդարանական լսումներ իրականացնելու եւս ինստիտուտը կարևորելով, որպեսզի խմբակցությունները սահմանափակում չունենան եւ հասարակական հնչեղություն ստացած հարցերի շրջանակներում կարողանան խորհրդարանում լսումներ կազմակերպել։ Չափազանց կարևոր է մեզ համար յուրաքանչյուրի կարծիքը ոլորտի բնագավառների պատասխանատուներից բացի մեր երկրի քաղաքացիների խոսքը լսելի դարձնել խորհրդարանում։ Եվ օգտվելով առիթից ուզում եմ շնորհավորել մեր բոլոր մայրերին, քույրերին, գեղեցիկ սեղի ներկայացուցիչներին, գարնանային այս գեղեցիկ տոնի կապակցությամբ շնորհավոր բոլորին մարտի 8-ին։ Հարգելի քաղաքացիներ, սիրելի հայրենակիցներ, այս շաբաթ ազգային ժողովում ևս նիստեր էին եւ մենք քննարկեցինք 3 տասնյակի չափ օրենքներ, որոնցից առանձնահատուկ կուզենայի նշել դատական օրենսգրքի բարեփոխումները։ Սա չափազանց կարևոր բարեփոխումներ են եւ ապագայում հնարավորություն կունենան բարեփոխելու մեր քաղաքացիների կողմից այնքան սպասված դատական իշխանությունը։ Երկրորդը ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքներ։ Այս օրենքը ևս երկար սպասված էր եւ առաջին ընթերցմամբ այժմ ընդունվեց։ Այս օրենքի միջոցով մենք հնարավորություն կունենանք վերահաստատելու արդարությունը մեր երկրում եւ ապօրինի ծագում ունեցած գույքը, որը ձեռք է բերվել անհայտ եկամուտներով, պետությունը հնարավորություն կունենա բռնագանձելու դատախազությունում այս օրենքի շրջանակներում կստեղծվի առանձին ստորաբաժանում, որը եւ կզբաղվի այս օրենքի կիրարկումով։ Երրորդը՝ ՀՀ պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքի կամ առողջության վնասների հատուցման մասին օրենքում փոփոխություններ, լրացումներ կատարելու նախագիծներ, որը եւս ընդունվեց առաջին ընթերցմամբ։ Դուք գիտեք, որ 2016 թվականից Հայաստանում կա հիմնադրամ, որը փոխհատուցում է պաշտպանության ժամանակ վիրավորված կամ զոհված զինծառայողներին կամ նրանց ընտանիքներին։ Այս օրենքով մենք լայնացրել ենք շրջանակը այդ փոխհատուցումների եւ նաեւ պաշտպանության փոխնախարարը հայտնեց, որ յուրախություն մեզ բոլորիս, այս տարվա ընթացքում արդեն 10 տարի հետ են գնալու այս օրենքի կիրարկման ժամկետից եւ շուտով Հայաստանում 98 թվականից սկսած զինծառայողները կփոխհատուցվեն։ Եվ չորրորդը, որ ես առանձնացրել եմ, դա այսպես կոչված հայրենադարձությունը խթանող օրենքն է։ Մեր քաղաքացիները այսուհետև, որոնք 5 եւ ավելի տարի բնակվել են Հայաստանից դուրս, հնարավորություն կունենան վերադառնալու հայրենիք եւ իրենց ունեցվածքը, որը իրենք ձեռք են բերել արտերկրում, առանց մաքսային տուրքերի ներկրել Հայաստան։ Ես խորհուրդ կտայի մեր քաղաքացիներին, որպեսզի հետևեն այն քննարկումներին, որոնք որ տեղի են ունեցել ազգային ժողովում արտերկրում բնակվող, որպեսզի նրանք հստակ իմանան, թե ինչ չափի գույքի մասին է խոսքը եւ որպեսզի հետագայում խնդիրներ չառաջանան։ Սա խթանելու է հայրենադարձությունը եւ դու գիտեք, որ մենք արդեն սկսել ենք նախապատրաստվել ապրիլի 5-ի սահմանադրական հանրաքվեի քարոզարշավին։ Ես կոչ եմ անում մեր բոլոր քաղաքացիներին ակտիվորեն մասնակցել եւ քվեարկությանը, բայց նաեւ քարոզարշավի գործընթացին։ Այս շաբաթ ազգային ժողովում մի քանի կարևոր նախագծեր քննարկվեցին, որոնցից կցանկանամ անդրադառնալ մեկին, կարևորելով այն եւ այն իրավիճակը, որը հիմա կա Հայաստանի Հանրապետությունում։ Ազգային ժողովում քննարկվեց ատելության խոսքի դեմ պայքարի մեխանիզմների ներդրման նախագիծը, որով առաջարկվում է քրեականացնել սպառնալիքը, սպառնալիքի կոչը եւ այլն։ Բայց ինչու ծագեց այս նախաձեռնության անհրաժեշտությունը, հարգելի քաղաքացիներ, ես ուզում եմ մենք ամեն մեկս նայենք դեպի մեզ, մեղավորին փնտրենք մեր մեջ եւ գնանք համակեցության նոր կանոնների սահմանման։ Հարգենք միմյանց։ Մենք որպես պատգամավորներ ազգային ժողովում պատրաստ ենք Լուսավոր Հայաստանի ամբողջ կազմով ցույց տալ հանդուրժողականության, միմյանց հարգելու, միմյանց սիրելու կարողություններ եւ կոչ եմ անում նույնը ձեզ, որ ամեն քաղաքացի հարգի դիմացինին, թեև կարող է համաձայն չլինել նրա հետ, կարող է նույնիսկ չսիրել նրան, բայց հարգել նրա կարծիքը, հարգել նրա այլ մոտեցում ունենալու իրավունքը մենք բոլորս պարտավոր ենք, որովհետեւ այդպես է լինում, որ ձևավորվում է համերաշխարհություն։ Միայն այդպես մենք կարող ենք լինելով փոքրաթիվ դառնալ բռունցք եւ դառնալ ուժեղ, չհամաձայնվելով իրար հետ, վիճելով իրար հետ, բայց այդ ամենի արդյունքում գտնելով լավագույն լուծումները,
գտնելով այն, ինչը մեզ կտա ուժ դիմակայելու 21-րդ դարի մարտահրավերներին։ Եվ մենք պետք է ոչ թե մասնատվենք, մենք պետք է ոչ թե ջլատվենք, այլ ընդհակառակը, հարգելով ու սիրելով միմյանց, տարբեր լինելով իրարից, կարողանանք միմյանց փոխլրացնել եւ ուժեղացնել։ Եվ դրանում է մեր ուժը։ Հայաստանի Հանրապետության գանձը դա մարդիկ են, ու այդ մարդիկ պիտի կարողանան իրար հետ ճիշտ աշխատել, իրար հարգել ու սիրել։ Այսօր նաև մեկնարկում է կանանց միամսյակը և ուզում եմ խոսքս ավարտել բարեմաղթանքների խոսքերով։ Սիրելի կանայք, ամբողջ աշխարհի կանայք, շնորհավորում եմ ձեր մարտի 8-ը, ձեր միամսյակը։ Ցանկանում եմ, որ միշտ լինեք սիրված, շրջապատված մարդկանցով, որոնք իրապես գնահատում են ձեզ և տրամադրում ձեզ այնպիսի դրական էմոցիաներ ու էներգիա, որ դուք կարողանաք հաղթահարել ցանկացած խոչընդոտ, որը կլինի ձեր ճանապարհին, հասնել մեծագույն բարձունքների ու ձեռքբերումների և ձեր ներկայությամբ, ձեր ձեռքբերումներով էլ ավելի պայծառ, գունեղ ու հաճելի դարձնելով մեր ամենօրյա կյանքը։ Շնորհավորում եմ բոլորիդ, եկեք սիրենք մեր կանանց հարգելի տղամարդիկ, գնահատենք նրանց և միասին ձեր ձեռքի բռնած կառուցենք վաղվա լուսավոր Հայաստանը։ Սիրելի կանայք, սիրով ուզում եմ շնորհավորել ձեզ բոլորիդ մարտի 8-ի այս գեղեցիկ շքեղ կարնանային տոնի կապակցությամբ։ Դուք մեզ տղամարդկանց համար աշխատելու, արարելու և ստեղծագործելու ոգևորության ու ոգեշնչման անսպառ աղբյուր եք։ Ձեզնից յուրաքանչյուրը որպես կին, մայր, քույր իր վճռորոշ դերն ունի մեր պետության զարգացման և կայացման գործում։ Ձեր բարության, կանացիության, առաքինության և մայրական քնքշանքի շնորհիվ են պահպանվում մեր ժողովրդի ազգային ավանդույթներն ու ընտանիքի ամրությունը։ Թույլ տվեք առանձնակի ընդգծել մեր գործընկեր կին պատգամավորներին։ Հանի Սամսոնյան, Էրիկնաս Տիգրանյան, Իվետա Տոնոյան, Աննա Կարապետյան, Շաքեր Սայան, Աննա Կոստանյան, Լիլիթ Մակոց, Մանե Թանդիլյան, Լիլիթ Ստեփանյան, Լուսինե Պադալյան, Նազելի Բաղդասարյան, Սոֆիա Հովսեփյան, Տաթևիկ Գասպարյան, Սովինար Վարդանյան, Սրփուհի Գրիգորյան, Ռուբսինե Գրիգորյան, Կայանե Աբրահամյան, Նորա Արուստամյան, Կարինե Պողոսյան, Լենա Նազարյան, Մերի Գալստյան, Սոնա Ղազարյան, Թակոյի Թովմասյան, Արփինե Դավոյան, Անուշ Բեղլոյան, Արուսյակ Ջուլհակյան, Տաթևիկ Հայրապետյան, Մարիա Կարապետյան, Թագուհի Ղազարյան, Նաիրա Զոհրաբյան, Քրիստինե Պողոսյան։ Ձեր շնորհիվ յուրաքանչյուր տղամարդը ձգտում է հասնել առավելագույնին, իսկ աշխարհը ձեր լայնախոհ, հանդուրժող հովանոցի ներքո դառնում է ավելի գեղեցիկ ու գրավիչ։ Մեզ համար մեծագույն հպարտություն է աշխատել ձեզ հետ, սովորել ձեզնից, լսել ձեր խորհուրդները և միասին կյանքի կոչել դրանք։ Թող ընտանեկան սերը, նվիրում ու երջանկությունը երբեք չլքեն ձեզ։ Այս գեղեցիկ օրը թող գարնա ակնթարթից վերածվի մի ամբողջ կյանքի։ Սիրեք ու եղեք սիրված։ Ինչպես հասկացաք, մենք ձեզ սիրում ենք։Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։